ճուրջուն է։ Ճուրը եղա ճուրն է, արդեն թունավորված է։ Ես ասում եմ ճուրը հերիկաներ ունի քաղաքի, բայց հիմա նույնիսկ գյուղին հերիք չի ասում։ Ստիպած ծորերի ջրերը միացնում են խողովակներին, քնելու ջրին, որպեսզի ներքևի տները ճուրը հասնի։ Որովհետև մարդիկ անասուն են պահում, անասունները անասուն են ջրում, մեր գյուղում մինչև հիմա մի մետր ցուկ կա, վերջերս ցուկ եղա, գիտեք, առոտավարջուն ենք, բան չունենք։ Իսկ այդ ջրի պատճառով առաջանում են բազմաթիվ հիվանդություններ։ Մեր գյուղի տարեց մարդկանց գրեթե 1/3-ը ուրոլոգիական խնդիրներ ունի, այսինքն միզակավության հետ կապված խնդիրներ։ Քաղցկեղը տարածվել է, որ մինչև այդ գրեթե չլսված հիվանդություն է մեր գյուղում։ Լնդախը, մի խոսքով տարբեր հիվանդություն է, վիրուսը, նույնիսկ կարտոֆիլը, որ մեր գյուղում գրեթե միակ եկամուտն է, կարտոֆիլ մարդը չեն կարող չերել, որտեղ թույն է ճուրը, ձեր ծծում է կարտոշկի մեջ, լյարի այդ կարտոշկին կեր։ Այդ կարտոշկին օգտագործողը մի տարի հետո լուրջ խնդիրների առաջ է կանում։ Ահա որ դուտաս են ասել մի խոսքով գյորոտոչվածները։ Ես չգիտեմ, ես երկար ժամանակ բացակայել եմ Հայաստանից, շատ ինֆորմացիաների չեմ տիրապետում, բայց մի բան փաստ է, որ սաղ չեն թողել, ջուր չեն թողել, եթե որ մեր նախնիները եկել հետև են հաստատվել, ուրեմն ջրի ու օդի խաթեր են եկել, եթե ջուր ու օդ չկա, էլի չեն մնացել այդ սարի վրա ցցված, 7 ամիս մենք ծանտակ ենք գտնվում։ Ճանապարհները, ահա որ վիճակում է, իրանք են քանդել, դիրեկտորը եկել է, ցես հետ են ժամանակ որ եկել է, ասում եմ, դուք եք քանդել, ինչի՞ չեք սարքում, ասում եմ, մենք փոխադրություն ենք արել, որ ձեր մարզպետը սարքի, մարզպետը ով է, ես մարզպետ չեմ ճանաչում, մարզպետը մեր գյուղի տեղն է, չգիտի, դու ասում եմ, քանդել ես այդ փոչաբար փոչվածը, մեր տանից ընդամենը 400 մետր է հեռու, ասում եմ, դու այդ փողը ինչես տալիս մարզպետին, թույն է, ես չնչեմ, դու փողը տանում տալիս ես մարզպետին, մարզպետը ինչ արել մեր գյուղի համար, 15 տարի է անցել, 15 տարի փորփրում են այդտեղ, ոչ մի բան չեն արել, ես չգիտեմ, ըստեղ կառավարությունից կա այդպես իրավասու ներգացուցիչ, որին ես խոսք ստում եմ, թե սենց հավաքվել ենք, որ իրանք հողոքերով մխիթարվենք, թողենք գնան։ Ես ուզում եմ, որ իմ խոսքը լսեն, մեր հարգելի հարգարժան նախագահը լսի։ Այդ մեր մենակ մեր պրոբլեմը չի, ճիշտ առաջինը մենք ենք դժոխում, բայց իտոգում ամբողջ Հայաստանն է դժոխում։ Թե մեր հարգելի վարչապետը չգիտի մեր գյուղի տեղը։ Երկու տարի մեկ փոչամբար են սարքում, մեր գյուղերը տապող դաշտերը չեն հերիքի, որ դրանք փոչամբար սարքեն։ Այդ թափոնները ուր ա գնալու։ Ձեր գյուղին ա։ Մի հատ ցուկ չկա ջրի ներքևում, գետում։ Նախարարություններից մասին կան։ Հնարավոր է, ես հիշում եմ, մերս մեղ ապահ է, ես էլ էի մեղ ապահով, մեղ ուները թեն շոգ ժամանակ ամբրան շոգին ոնց էին լծվում է գետի ավազի վրա, ջուր էին խրում, հիմա մեղ ուն ունի չի կայնում ավազի վրա, այդ ջրի վրա, ջրի ապին չի կայնում, որտեղ ապող ջուրը թունավորված է, չգիտեմ, ով դի պատասխանտա ես ամենի համար, երտասարդությունը հուսահատված է, ինքը գիտի, որ ինքը ոչ ու կան չի կարանի, մտածում եմ, որ ինչ-որ Երևանից պետք է գա, որ այդ հարցերը լուծեն։ Ում հետ խոսում ես, ասում ա,
ես իմ օֆիցիալը կտենամ, այսինքն դեմոգրաֆիական արդեն խնդիրները առաջական ազգովը փախում են իրար հետևից, արդեն 40-50 թափորդում կա գյուղում։ Գիտեմ, ահա որ միջակա գյուղում։ Եթե դուք վերջացրեցիք, որտեղ դիմել եք կանոնի պատասխանատու անձանց, բնապահպանության նախարարությունից ներկայացուցիչ ունենք այստեղ։ Ունենք ներկայացուցիչ, պաստորին չկա։ Պաստորին չկա։ Ուզենայինք նաև լսել գորգոտ ընկերության կա ներկայացուցիչ։ Չկա։